Մեր երկրում Ռուսաստանի Դաշնության դեսպան Վյաչեսլավ Կովալենկոն այսօր ընդունել է Ղախկադրում բացված ԱՊՀ երկրների երիտասարդական ֆորումի ռուսաստանյան ներկայացուցիչներին։ Դեսպանն ու երիտասարդ խորհրդարանականները քննարկել են հայ-ռուսական համատեղ ծրագրերի ու նախագծերի մշակումն ու դրանց հետագա զարգացման հեռանկարները տնտեսական, կրթական, սպորտի եւ այլ ոլորտներում։ Խոսել են Հայաստանում ռուսաց լեզվի, իսկ Ռուսաստանում հայերենի ուսուցման խորացման մասին։ Ընդհանրություններ ու տարբերություններ են գտել երկու երկրների պատմությունների միջև եւ շեշտել են Հայաստանում ռուսական, իսկ Ռուսաստանում հայկական պատմական արժեքներ երկների պահպանման կարևորությունը։ Դեսպան Վյաչեսլավ Կովալենկոն իր հիացմունքն է արտահայտել էներգիայով լի երիտասարդների երկու երկրների միջև տարբեր ոլորտներում համագործակցության պատրաստակամության հանդեպ։ Դեսպանն ավելացրել է, որ հայ-ռուսական երկարամյա հարաբերություններն ավելի ամրապնդելու առաջին նախապայմաններն են հանդուրժողականությունը, համբերատարությունն ու փոխադարձ վստահությունը։ Ես ողջունում եմ նման սկիզբը։ Երիտասարդ պատվիրակությունների հանդիպումների մեկնարկը տարբեր ուղղություններով՝ միջկուսակցական, հասարակական, սպորտային, մշակութային, բոլոր այն ուղղություններով, որոնք հետաքրքրում են երկու ժողովուրդներին։ Մեր ամենամեծ ձեռքբերումը Երևանում հավերժական կրակի վերաբացումն է մեր խնդրանքով և Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահի նախաձեռնությամբ, ում հետ համագործակցում ենք։ Ամենակարևորը, որ մեր համագործակցությունը հիմնված է կոնկրետ գործերի և ոչ թե խոսքերի վրա։ Հիշեցնեմ, որ օրերս Ղախկադրում բացվել է ԱՊՀ երկրների միջազգային երիտասարդական ֆորում, որն ըստ կազմակերպիչների պետք է խթանի հայ և ռուս երիտասարդների առավել ակտիվ շփումը, հնարավորություն տալով տարբեր ոլորտներում նոր կապեր, ծանոթություններ հաստատելու, ավելի երկարատև համագործակցության նոր ծրագրեր մշակելու։ Ծրագիրն իրականացվում է Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանի աջակցությամբ։ Ուկրաինայի նախին վարչապետ Յուլիա Տիմոշենկոյի դատը նոր անակնկալներ է մատուցում։ Տիմոշենկոն ցանկանում է դատական պատասխանատվության ենթարկել նաև երկրի ներկա նախագահ Վիկտոր Յանուկովիչին։ Դատարան ներկայացրած նրա դիմումում նշված է, որ Յանուկովիչը 2006-07 թվականներին վարչապետ եղած ժամանակ Ռուսաստանի հետ կնքել է գազային նմանատիպ պայմանագրեր։ Եվ եթե այսօր սխալ են համարում իր գործունեությունն ու ենթարկում են դատական պատասխանատվության, ապա նույնը պետք է անել նաև Յանուկովիչի նկատմամբ։ Հակառակ դեպքում պետք է փակել Տիմոշենկոյի գործը։ Համաձայն գործողորենքի դատարանը պետք է 3 օրվա ընթացքում քննի նամակն ու որոշում կայացնի։ Միաժամանակ դատարանի շենքի մոտ հավաքվել են Տիմոշենկոյի կողմնակիցներն ու հակառակորդները, հանրահավաքներն անցնում են բարձր երաժշտության ներքո և խաղաղ բնույթ են կրում։ Աբխազիայում ավարտվել են արտահերթ նախագահական ընտրությունները, հայտարարել է Հանրապետության կենտրոնական ընտրական հանձնաժողովը։ Ընտրությունները համընկել են Ռուսաստանի կողմից Աբխազիան որպես անկախ պետություն ճանաչելու 3-րդ տարվա հետ։ Նախագահի պաշտոնի համար պայքարում է 3 թեկնածու, Հանրապետության փոխնախագահը, վարչապետն ու ընդդիմության ղեկավարը։ Հաղթանակի համար պետք է հավաքել ընտրողների ձայների 50%-ից ավելին։ Դիտորդները նկատել են, որ երեքի ծրագրերը գրեթե համընկնում են։ Նրանք խոստանում են պահպանել բարեկամական հարաբերությունները Ռուսաստանի հետ, պայքարել կոռուպցիայի դեմ, մեծ ուշադրություն դարձնել սոցիալական խնդիրներին։ Հանրապետությունում գործում է 170 ընտրական տեղամաս, եւս 2-ը Ռուսաստանի տարածքում՝ Մոսկվայում եւ Չերկեսկում։ Ընտրությունների ընթացքին հետևում են 100-ից ավելի դիտորդներ ԱՊՀ-ից, Եվրոպայից ու Լատինական Ամերիկայից, նրանք բոլորն էլ հաստատել են, որ ընտրություններն անցել են միջազգային չափանիշներին համապատասխան։ Վրաստանը, սակայն, ընտրություններ նորինական չի համարում։ Աբխազիայի նախագահական ընտրություններին մասնակցում է նաև հայկական համայնքը 2003 թվականի վիճակագրության տվյալներով հայերն այդ հանրապետությունում երկրորդ էթնիկ հանրությունն են։ Ընտրություններին հետևում է նաև 1 հայ դիտորդ Լեռնային Ղարաբաղից։ Լիբիայից ստացված վերջին տեղեկությունների համաձայն թեժ մարտեր են ընթանում Քադաֆիի ծննդավայր Սիրտ քաղաքի համար, որը Տրիպոլիից հեռու է 600 կիլոմետր։ Գնդապետ Մուամար Քադաֆիի կողմնակիցներն այստեղ չեն պատրաստվում հանձնվել, ապստամբներն իհարկե գործում են ՆԱՏՕ-ի օդուժի աջակցությամբ։ Մայրաքաղաքի կենտրոնական մասում իրադրությունը հանգիստ է, սակայն մարտերը շարունակվում են միջազգային օդանավակայանի տարածքում։ Ապստամբները փակել են նաև Թունիսի սահմանային շրջան տանող ճանապարհը, քանի որ այդ հատվածն առայժմ գտնվում է Լիբիայի կառավարական ուժերի հսկողության տակ և դա Քադաֆիի փախուստի միակ ճանապարհն է։ Հակամարտության գոտուց ստացված լուրերն անհանգստացրել են ՄԱԿ-ին։ Կազմակերպությունը հակամարտող կողմերից պահանջել է միմյանց նկատմամբ թույլ չտալ բռնություն և հաշվեհարդար։ Միաժամանակ ՄԱԿ-ը որոշել է լիբիական ակտիվներից ապասարեցնել 1.5 միլիարդ դոլարը և գումարն ուղարկել Լիբիա մարդասիրական նպատակների համար։ Արյունոտ հաշվեհարդար Մեքսիկայում վաղ առավոտյան Մոնտերեյ քաղաքի կազինո են ներխուժել դիմակավոր զինված հանցագործնել և հրկիզել խաղատունը, ընդ որում հանցագործները փակել են կազինոյի ելքի ու մուտքի դռները և կրակել հրդեհից փրկվել ցանկացողների վրա։ Վերջին տվյալով զոհվել է 53 մարդ, սակայն զոհերի թիվը կարող է աճել։ Միացյալ Նահանգների սահմանից 230 կիլոմետր հեռու գտնվող այս քաղաքը համարվում է թմրաբիզնեսի կենտրոն, որտեղ դաժանորեն հաշվեհարդար են տեսնում մրցակիցների հետ։ Ենթադրում են նաև, որ մեքսիկական քաղաքներում բռնության ալիքի պատճառ
պատճառը թմրաբիզնեսի դեմ երկրի նախագահի սկսած պայքարն է։ Ահաբեկչությունը տեղի ունեցել Նիգերիայի մայրաքաղաք Աբուջայում ՄԱԿ-ի ներկայացուցչության տարածքում, ըստ վերջին տվյալի զոհվել է 18 մարդ։ Բռնարարքն իրականացրել է մահապարտ ահաբեկիչը, որը ականապատված մեքենայով մտել է ներկայացուցչության տարածք։ Առայժմ ոչ ոք չի ստանձնել պայթյունի պատասխանատվությունը, հայտնի է միայն, որ վերջին շրջանում Նիգերիայում հաջախակի են դարձել ահաբեկությունները, ակտիվացել են իսլամիստ ծայրահեղականները, որոնք ցանկանում են հիմնականում մահմեդականներով բնակեցված երկրի հյուսիսային շրջաններում հաստատել շարիաթի օրենքները։ Հարավային Կովկասի ու Վրաստանի ճգնաժամի հարցով այսուհետև Եվրամիության պատասխանատուն ֆրանսիացի դիվանագետ Ֆիլիպ Լեֆորտն է։ Եվրամիության արտաքին հարաբերությունների ու անվտանգության քաղաքականության հարցերով գերագույն հանձնակատար Եվրահանձնաժողովի փոխնախագահ Քեթրին Էշտոնը վստահ է, որ Ֆիլիպ Լեֆորտը տարածաշրջանի մասին իր խորը գիտելիքներով և բարձր մակարդակում աշխատելու երկարամյա փորձով կկարողանա ամրապնդել Եվրամիության դերը Հարավային Կովկասի նման զգայուն տարածաշրջանում։ Հիշեցնեմ, որ մինչև այս տարվա փետրվարի 20-ը, երբ լուծարվեց Հարավային Կովկասում Եվրամիության հատուկ ներկայացուցչի պաշտոնը, այդ առաքելությունն իրականացնում էր շվեդ դիվանագետ Պիտեր Սեմնեբին։ Հայկական բարեգործական ընդհանուր միության Ֆրանսիայի երիտասարդական խմբի Ֆրանսահայ ու նաև ֆրանսիացի անդամներն այսօր Հայաստանի ազգային ժողովում էին։ Խորհրդանի ղեկավարը բարձր գնահատելով նրանց հայրենանվեր գործունեությունը Սփյուռքում ու Հայաստանում կարևորել է նաև նրանց այցերը Հայաստան, որովհետև անմիջական շփումները լուրջ խթան են հայրենիքի հետ կապերը սերտացնելու համար։ Խորհրդանի խոսնակի հետ սփյուռքահայ երիտասարդները զրուցել են երիտասարդական խորհրդարանի հայ-թուրքական հարաբերությունների, Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորման ու տարածաշրջանային խնդիրների մասին։ Հովիկ Աբրահամյանը պատրաստակամություն է հայտնել աջակցել երիտասարդների կողմից ցուցաբերվող նախաձեռնություններին։ Շատ ազգանպաստ, ազգապահպան, ազգանվեր գործ եք անում եւ նման հանդիպումները անպայման կնպաստեն հետագայում Հայաստանի հետ կապերը ավելի ամրապնդելու։ Ես որպես Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ պատրաստ եմ ձեր յուրաքանչյուր նախաձեռնությանը աջակցելու, փորձել օգնելու, որպեսզի դրանք իրականանան։ Գիտությունների ազգային ակադեմիայում այսօրվանից սկսվել է Անին Բագրատունյանի թագավորության մայրաքաղաք հռչակելու 1050-ամյակին նվիրված միջոցառումների շարք։ Ակադեմիայի թղթակից անդամ Աշոտ Մելքոնյանն անհրաժեշտ է համարել Անիի մայրաքաղաք հռչակման 1050-ամյակի հոբելյանական տարում քաղաքը վերջնական ավերումից փրկելու և միջազգային կառույցների, մասնավորապես ՅՈՒՆԵՍԿՕ-ի միջոցով Անին հայեցի վերականգնելու գործողություններ ձեռնարկել։ Նրա խոսքով հայկական կողմը չի կարողացել իր մասնակցությունն ապահովել Անիում դեռևս կանգուն մի քանի եկեղեցիների վերականգնմանը։ Մինչդեռ Աշոտ Մելքոնյանի վկայությամբ վերականգնվող վարպետների մեջ իրեն հանդիպել են քուրդ արհեստավորներ, որոնք պատկերացում չունեն, թե ինչպես պետք է նորոգել այդ կառույցները։ Մասնավորապես նրա խոսքով ձիթայուղի փոխարեն օգտագործվում է ցեմենտ և մազոտ, որի հետևանքով շարքից դուրս է գալիս ջրամեկուսացման համակարգը, հետևաբար նաև հուշարձանների գմբեթները։ Գիտեք, որ տարիներ առաջ գումար էր տրամադրվել ՅՈՒՆԵՍԿՕ-ի կողմից քաղաքը գոնե ցանկապատելու և անասունների մուտքը արգելելու նպատակով, բայց այդ գումարները ուղղակի մղսվեց և այսօր այդ ցանկապատը ավերակ վիճակում է և այդ իմաստով թուրքերը միշտ օգտագործում են միջազգային կառույցները և գումարները հյուրացնելուց հետո փաստորեն որևէ աշխատանք լուրջ չեն կատարում։ Մենք պիտի օգտագործենք 1050-ամյակի այս հանգամանքը միջազգային կազմակերպությունների միջոցով Անին հայեցի ձևով վերականգնելու և այդ հուշարձանը հավուր պատշաճի աշխարհին ներկայացնելու համար։ Արցախում այսօր երկրորդ հանրապետությունում հարազատ հայրենակցին Զորի Բալայանին ու նրա թիմին Ստեփանակերտի գլխավոր հրապարակում դիմավորել են մեծ հանդիսավորությամբ, զուռնադահոլ են հնչեցրել, շուրջ պար բռնել։ Արմենիա Արագաստանավի անձնակազմին ողջունել են նաև նախագահ Բակո Սահակյանը։ Շուրջ երկրյա օգտագնացությունից ծովային հերոսները Արցախ են բերել ու նախագահին հանձնել երկու նվիրական խորհրդանիշներ՝ պետական դրոշն ու արցախյան ազատամարտում նահատակված բոլոր քաջորդիների անուններն ամփոփող Մատյանը, որոնք պահպանման խորհուրդ ունեին ողջ ճամփորդության ընթացքում։ Օրվա հերոսներն առաջիններն էին, ովքեր ստացան Արցախի անկախության 21-ի նվիրված հուշամեդալ։ Հական չէ, որ դուք Արցախ եք այցելել, մեր պետականության համար կարևորագույն տոնի Արցախի Հանրապետության հռչակման 20-ամյակի նախորին։ Դա հաճելի նվեր է բոլոր արցախցիների համար։ Կրկին շնորհավորում եմ ձեզ և մեր ողջ ժողովրդին այս հայրենանվեր առաքելության փառավոր ավարտի կապակցությամբ։ Ես ձեր ցավը տանեմ, իմ Ղարաբաղ։ Եվ ամռան ամենաերաժշտական վիկենդը Ազատության հրապարակում քաղաքապետարանը և վիբրոգրաֆուս ընկերությունը կազմակերպել են Երևան Summer Music Fest ամառային երաժշտական փառատոնը։
Երեք օրերի ընթացքում ելույթ կունենան ինչպես արդեն հայտնի հայկական խմբեր, այնպես էլ մասնակիցներ Գերմանիայից, Դանիայից, Վրաստանից, Իտալիայից ու այլ երկրներից. Համերգների մեկնարկը երեկոյան 7-ին է, երաժշտության սիրահարները անկախության հրապարակում կարող են ամբողջնել իրենց սիրելի կառումները մինչև ժամը 11-ը.